Ողջույն Factor TV հյուրը հրապարակախոս Հայաստանի Հանրապետության և Արցախի ազգային ժողովների նախկին պատգամավոր Վարամ Աթանասյանն է բարձրաց։ Պարոն Աթանասյան, ինչպես 33 տարի Արցախի հարցը եղել է, ընդհանրապես հայկական, այսպես ասենք, միջավայրի քաղաքական դիսկուրսի առարկա, այն չի դադարում լինել այդպիսին, նաև այս օրերին, երբ որ մայրաքաղաք Երևանի փողոցներում կա անդիմադիր շարժում, առանց Արցախի ես խեղդվում եմ, բայց չեմ ուզում խեղդվել, ուրեմն ոնց կերպով պիտի գնանք դեպի Արցախ, հայտարարում էր ընդդիմության առաջնորդ Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանը։ Այ դուք ինչպես եք տեսնում, ինչպես եք գնահատում Արցախի հարցի արծարծումը այս փուլում և ինչպես եք ընկալում նմանատիպ հայտարարությունները, սա լոզունգ է, ծրագիր է, դուք ինչ եք տեսնում։ Ես տեսնում եմ լոզունգ, որովհետև Արցախ պետք է այստեղ լիներ։ Եթե մենք ծրագիր ունենայինք, ապա անցյալ տարվա սեպտեմբերի ապոկալիպսիսը տեղի չէր ունենա։ Ես կարծեմ օգոստոսին անցյալ տարի ձեր եթերում եմ ասել, որ Արցախում ապոկալիպսիսից 5 րոպե պակաս վիճակ է։ Եվ այն ժամանակ, ինչպես քաղաքական ուժերը, այնպես էլ հայ առաքելական եկեղեցին, այդու նաև Տաուսի թեմի առաջնորդը, պետք է կենտրոնանային մի գեր խնդրի վրա, որպեսզի բռնագաղ թույլ չտրվի։ Այնտեղ ինչ է ընտրվել, Արցախում ինչ է ընտրվել, Արցախում ընտրվել է դարձյալ լոզունգ, ձևավորվել է Արցախի զարգացման և դիմադրության շարժում։ Նույնիսկ ոչ թե դիմադրության և զարգացման, այլ զարգացման և դիմադրության շարժում։ Այն դեպքում, երբ դեկտեմբերից, 22 թվականի դեկտեմբերից Արցախ խուլ շրջափակման մեջ էր, իսկ մարտ ամսից արդեն պաշարման ռեժիմ էր գործում։ Հիմա նայեք, հետաքրքիր բան է ստացվում, ոչ թե հետաքրքիր, այլ արտարոց բան է ստացվում։ Ըստ էության Արցախում պարտված շարժումը այսօր Հայաստանում ռեինկարնացիա է ենթարկում։ Ինչպես։ Նույնն է, դիմադրություն, պայքար, ոսկեպարով դեպի Արցախ, որ աշխարհագրական առումով էլ մի քիչ շատ Դե Գյանջանը, Քարվաճառը երևի այդ կողմերով։ Ես հենց դա էլ նկատի ունեմ, օրինակ եթե ասի տեղով կամ կորնիձորով դեպի Արցախ, մի փոքր հասկանալի կլինի, որովհետև աշխարհագրորեն կպածեն և Լաչինի միջանցքի միջազգային կարգավիճակը ոչ ոք չի լուծարել։ Ընդհուպ կա նաև հայկական դատարանի որոշում։ Եթե այս մոտիվով է, այս նոտայով է այդ շարժումը ծավալվում, ես կարծում եմ, որ նա ոչ մի քաղաքական պլատֆորմ չունի, ծրագիր չունի։ Պարոն Աթանասյան, դուք էլ լինելով արցախյան մարդ, հա, և գործունեությամբ և ծնունդով, գործիչ, վստահ եմ շատ սուր, շատ լուրջ եք ընկալում այն ուղերձները, այն դիսկուրսները, որ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական տիրույթում կարող են լինել, և բնական է, որ արցախցի մեր հայրենակիցները լույսի ինչ շող էլ տեսնեն, պետք է փորձեն բռնվել այդ շողերից, հա։ Արդյոք այ ինչ առաջարկվում նրանց, երբ որ ասվում է, որ ոսկեպարով գնանք Արցախ, կամ լավ, ոսկեպարը մի կողմ դնենք, միգուցե դա սիմվոլիզմ է, մենք կգանք իշխանության, հողատույին կհեռացնենք Ադրբեջանը մեր Փաշինյանին, կգա իշխանության ազգային ուժ, հայկական ուժ, հայրենասեր ուժ, և մենք կգնանք Արցախ, այստեղ իհարկե գալիս են տարբեր սցենարներ, զենքով են գնում, թե Ադրբեջանի հետ բանակցելով են գնում, առանց Ադրբեջանի ցանկության և կամքի միջազգային ինչ-որ ճնշում է լինում, որ հարկադրում են Բաքվուն
Բաքվին է սցենարը իրականացնել։ Այդ դուք հասկացել եք ինչի մասն է այս դիսկուրսը։ Ես ասացի, որ այդտեղ քաղաքական ծրագիր չկա։ Եվ ձեր հարցից ծնվում է երկրորդ հայամատությունը, որ Արցախում 2022 թվականի ապրիլի 14-ից ազգային ժողովի համախոհ, այսպես հայտարարությունից ի վեր ընտրվել է հենց այդ ճանապարհը, Հողատուին մերժել, Փաշինյանին մերժել, Արցախի հարցում, կարգավիճակի հարցում նշաձող չենք իջեցնելու, Արցախը միայն պետք է ունենա անկախ կարգավիճակ, և մենք պայքարում ենք այդ նպատակին հասնելու համար։ Եվ ով իրենց պատկերացմամբ, ով այդ ուղեգծի դեմեր, այսպես ասենք, Հողատուի աչակիցներ, Ստեփանակերտում մերժվեց։ Մերժվեց Արայիկ Հարությունյանը։ Որպես Նիկոլ Փաշինյանի կողմնակից, այսպես ասենք։ Այո, ամբողջ դիսկուրսը 2022 թվականից մինչև սեպտեմբեր, 2023 թվականի սեպտեմբեր, մինչև Արայիկ Հարությունյանի հրաժարականը ցավալվել է այդ ուղղությամբ։ Եթե Արայիկ Հարությունյանը հեռանում է, մենք հարցը լուծում ենք։ Արայիկ Հարությունյանը հեռացավ։ Ին նոր հետո խորհրդարանը 22 պատգամավորով ընտրեց երկրի առաջնորդ, այսպես ճակերտավոր, 10 օր հետո նա ստորագրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման մասին հրամանագիրը։ Եթե, այսպես ասենք, գործընթացները պրոյեկտում ենք այսօրվա Հայաստանի իրավիճակի վրա, և երբ դերակատարները նույն մարդիկ են, հիշեք, ովքեր Երևանից, Հայաստանից ողջ ունեցին Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Ամենայն հայոց կաթողիկոսը, Բեծիտան Կիլիկիո կաթողիկոսը, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահը, Հայաբխական դաշնակցությունը, բյուրոյի հայտարարության մակարդակում։ Այսօրվա Երևանում ծավալվող փողոցային պայքար, ասենք, շարժում, ասենք, թե ինչ ասենք, ներկայանում է հոգևորականի դեմքով։ Բայց այս աշխարհում, այս երկրում, այս քաղաքում ոչ ոք միայն միտք չէ, և շատ գեղեցիկ հասկանում են, որ և ինքն էլ չի թաքցնում, որ ինքը վարչապետ ընտրվելու դեպքում իշխանությունը հանձնելու է ուրիշին։ Այդ ուրիշների շրջանակը չափազանց նեղ է, և գալիս է հանգում ի վերջո այն մարդկանց, ովքեր անցյալ տարի սեպտեմբերին ողջունել են Սամվել Շահրամանյանի ընտրությունը Արցախի նախագահի պաշտոնում։ Կրկնում եմ, 10 օրից հետո Արցախը գոյություն չուներ արդեն, 20 օր անց Արցախում արդեն մարդ չի եղել, Արցախում մնացել է միայն ինքը, Շահրամանյանը և իր մերձավոր շրջապատի մի քանի հոգի ու փրկարար ծառայության աշխատակիցները, որոնք իսկապես հերոսական աշխատանք են կատարել զոհվածների աճյունները հայտնաբերելու։ Եվ մի բան բաց թողեցիք, Եվլախյան բանակցությունները։ Չեմ անդրադառնում, որ դա բանակցություն չի եղել, երբ մարդը Ստեփանակերտից հասնում է Եվլախ և Ադրբեջանի նախագահի ներկայացչին խնդրում է բենզին, որպեսզի ժողովրդի տարհանումը կազմակերպի, դա արդեն բանակցություն չէ։ Դա ինչ-որ սիմվոլիկայի համար նկարված կադրեր է, որոնց… Ադրբեջանն է բենզինը տվել… Մասամ նաև, այո, մասամ գաղտնիք չէ, ցանկացած արցախցի էլ գիտի, որ այդ օրերին Ստեփանակերտը հասել ադրբեջանական բենզին, նույնիսկ վարորդները գույնով տարբերում են, ասում են սոկարի բենզինը մի քիչ կարմրավուն է, չգիտեմ, ես այնտեղ չեմ եղել, բայց ամեն դեպքում և բենզին է խնդրել, և բենզինի պահեստի պայթունից հետո Ադրբեջանի խնդրել է, որպեսզի Ադրբեջանի արտակարգ իրավիճակների ծառայությունը նույնպես մասնակցի որոնողա փրկարարական աշխատանքներին, սա գաղտնիք չէ, մարդասիրական… Գաղտնիք չի, բայց հանրային էլ չէր իրականում։
Ես ընդունում եմ այդ ակցիան, որ իրոք եթե մի խելոք քայլ կատարվել է, ապա դա եւ բերզի խնդրելն է եղել, եւ այդ փրկարարական աշխատանքներին Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների ներգրավում, բայց քաղաքական առումով Սամվել Շահրամանյանը չի պաշտոնավարել։ Իսկ ասենք տեղի ունեցել իշխանապողություն, բայց այդ մարդը չի պաշտոնավարել։ Մարդը որոշում չի ընդունել, նրան ընդունած միակ որոշումը սեպտեմբերի 28-ի հրամանագիրն է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն լուծարելու մասին։ Հիմա տեղափոխենք այստեղ, պրոյեկտենք այստեղ։ Ինչ սիմվոլիկա ունի այդ շարժումը, Ստեփանակերտի շարժումը, որ պետք է ասենք ընդունելի լինի, չասեմ ընդօրինակելի, գոնե հանրայնորեն ընդունելի լինի։ Ես կարծում եմ հանրությունը, Երևանյան հանրությունը, Հայաստանյան հանրությունը, Հայաստանի ժողովուրդը պետք է որ զարմանքից հարց ուղի, թե օրինակ սույն ազնվորությունը, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում բարձր պաշտոն է զբաղեցրել, որը շարքային արցախցիներից մեկի նման ինչ որ մի մեքենայով հասել է Երևան, այսօր ինչպես կարող է իրեն ներկայացնի Հանրապետության հրապարակում, կամ չգիտեմ Սուրբ Աննա եկեղեցու բակում ներկայացնի որպես Հայաստանի փրկիչ։ Այս մի այն հնարավորությունը բաց եք թողել։ Բայց մի հնարավորություն իրենք ասում են, վերցնենք Հայաստանում իշխանություն, եւ դրանից հետո կարծում եմ ձեզ ամեն ինչ պարզ է, ծառայեցնել այդ իշխանությունը, այնտեղ էլ էին ասում, Արցախ վերադառնալ։ Այնտեղ էլ էին ասում, վերցնենք իշխանությունը, տվեք իշխանությունը մեզ, եւ մենք կվերականգնենք Արցախի սուբյեկտությունը, կվերադարձնենք Շուշիին, Հադրութը։ Դու նիսկ ասում ես, մեզ մնում է թամաշա անել, թե Ադրբեջանի հետ ինչ է կատարվելու։ Մենք տեսանք, թե Արցախի հետ ինչ կատարվեց։ Սա է, որ հետաքրքիր հարց կա, կնայք ընդհատելու համար։ Այ երբ որ Արցախի մեր հայրենակիցները 120,000 կամ 150,000 հոգի այնտեղ են, իրենց տներում են, տեղահանված չէին, շատ վատ էր իրավիճակը, հա, շրջափակված, բայց մարդիկ Արցախը չէին լքել։ Երբ որ այդ պայմաններում հնարավոր չեղավ համակեցության կանոնների շուրջ գալ համաձայնության, ես էլի մեղավորների մասին չեմ ասում, կարծում եմ դուք դրա մասին կխոսեք, պարոն Աթանասյան, այնքանով է հավանական այսօր վերադարձի իրավունքից խոսել, երբ որ այս հարցը տալիս ենք ինչպես տարբեր քաղաքական գործիչներ, որոնք պոպուլիզմից այն կողմ ոչ մի բան չգիտեն, իրենք ասում են, այ դու թուրքական ծրագիր ես առաջ մղում, ո՞նց կարելի հարցնել, թե ինչպես պետք է վերադառնանք։ G7-ը հայտարարություն արել է, միջազգային դատարաններ կտանք, մեր համար որոշումներ կկայացնեն, բոլորը ընդունում են, որ արցախցիները վերադարձի իրավունք ունեն։ Լավ, իսկ կոնկրետ հարց, Ադրբեջանի քաղաքացիությամբ թե առանց դրա, անկախ թե առանց դրա, այսինքն երբ որ հարցը կոնկրետացումների է գալիս, արդեն այդեղ հայհոյանքը սկսվում է հարց հնչեցնողի հասցեին։ Դե գիտեք, մենք էլ կարող ենք նման ոչ adekvat պատասխան տվողներին հայհոյել, բայց մենք մեզ թույլ չենք տա։ Ձեր հարցը ինչ հիշեցրեց մի իրավիճակ, երբ Հայաստանի արտաքին գործերի նախարարներից ու կարող եմ ուղիղ ասել, Վարդան Օսկանյանը 2006 թվականի Ստեփանակերտում էր փակ քննարկում, այն ժամանակ Մադրիդյան սկզբունքները նոր-նոր բանակցվում էին, ասենք գաղափար կար, բանակցվում էր, նա խոսեց կրկնական հանրաքվի մասին, Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման կրկնական հանրաքվե, ես ասացի, իսկ այդ հանրաքվեն ով է Ադրբեջանին համոզել, որ անցկացվի հանրաքվե։ Չու Ադրբեջանը ասում է, որ իմ սահմանադրությամբ, երկրի սահմանադրությամբ հանրաքվեն, որը վերաբերում է երկրի տարածքին,
պետք է հասկացվի ամբողջ երկրով մեկան։ Երկրով մեկ։ Ու կդնեն 7-8 միլիոն, 9 միլիոն, ասեն, հա, հանրաքվե, բայց այ իմ ժողովուրդը դեմ է արտահայտվել եւ հարցը կփակվի դրանով։ Անակնկալի եկավ եւ ես նրան ասացի, որ պարոն Օսկարյան, եկեք հակառակ ուղղությամբ մոտենանք հարցին։ Ադրբեջանն ասում է, որ ես պատրաստ եմ Լեռնային Ղարաբաղին շնորհել գտավարության ամենաբարձր կարգավիճակ։ Մենք Ադրբեջանին ասում ենք, եղբայր Իլհամ Ալիև, դու սուլթան ես, քո երկրում Լեռնային Ղարաբաղ վարչատարածքային միավոր գոյություն չունի, սամաձություն չի ճանաչում այդպիսի միավոր։ Նախ եկ սամարադրության վերականգնիր այդ վարչատարածքային միավորը առաջին։ Երկրորդ, թղթի վրա գրեք այդ ձեր ասած իգտավարության ամենաբարձր կարգավիճակը ինչ է ենթադրում։ Պարլամենտ, կառավարություն, տեղական ընտրություններ, կոնկրետացնեն, այո, ոստիկանության տեղական ուժեր, տեղական դատարան եւ այլն, եւ այլն, ասես, վերևից միջեմ ներքե։ Մենք 30 տարի ինչ ենք արել։ Ու 30 տարին այսպես պայմանական է, պայմանական է, բայց 1998-ից մինչև 2018 թվականը ինչ ենք արել։ Մենք ինքներս Լեռնային Ղարաբաղի քննքի լուծման ցանկություն եւ կոնցեպտ ունեցել ենք։ Եթե դա եղել է, որ ոչ մի թիզ նահանջ չի լինելու, ապա այս երկիրը պետք է ռազմական հզորության պայթեր։ Պետք է լինի գեր միլիտարիզացված երկիր։ Ադրբեջանի եթե ոչ գերազանցող, գոնե Ադրբեջանին հավասար։ Երբ Ադրբեջանի կառավարությունը տարիներ շարունակ միայն ռազմական ծախսերի համար հատկացնում էր այնքան գումար, որքան Հայաստանի ամբողջ բյուջեն է, 3 միլիարդ դոլար, եւ դա տևել է 10 տարի։ Այսինքն ինքը 10 տարում ծախսել է 30 միլիարդ դոլար, մենք 3 միլիարդ։ Դու ծախսել ես 3 տարեկան 250-220 300-350 միլիոն, սա է եղել Հայաստանի ռազմական ծախսերը։ Այսինքն ռազմական մրցավազքի մեջ մենք տանուլ ենք տվել։ Եթե մեր խնդիրը եղել է Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ բանակցային կարգավորումը, ապա ինչու չենք ասել դրա։ 20 տարի, երկու նախագահ, երկուսն էլ արցախցի, Ղարաբաղյան շարժման ակունքներում կանգնած մարդի, ոչինչ չեն խնայել Արցախի համար, վստահաբար։ Փորձառու, Արցախում բացառիկ հեղինակություն վայելող, բացառիկ հեղինակություն վայելող, որտեղ Արցախի քաղաքական էլիտան, այսպես կոչված, Ղարաբաղյան առաջին պատերազմում Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի զինակիցներն են։ Ուրիշ մարդ չի ծնվել։ Ամբողջ էլիտան այդ սերունդն է։ Եվ այս սերնդի հետ դուք չեք եկել ընդհանուր հայտարարի, որ ահա հարցի լուծումը սա է։ Մենք վերադարձում ենք 5 շրջանները, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին չենք խոսում, ապահովագրվում ենք պատերազմի վերեսկսման սպառնալիքից, հետո քննարկում ենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը ավելի հանգիստ վիճակում, երբ քյուր կապեր վերականգնված կլինեն, տնտեսական ինտեգրացիա կլինի, կոմունիկացիաներ կլինեն եւ այլն, եւ այլն։ Իսկ ոչինչ չեք արել, իրավիճակը բերել ենք հասցրել աղետից 5 րոպե պակասի 2018 թվականին։ Տեղի ունեցել իշխանապողություն, ինչպես է տեղի ունեցել այդ իշխանապողությունը, որին հաջորդել է 44-օրյա պատերազմը, հիմա ամբողջ Ստեփանակերտի մտավորականությանը, երիտասարդությանը ներշնչում է, որ եթե 22 թվականի հոկտեմբերի 6-ին Նիկոլ Փաշինյանը չմեկներ Պրագա, ապա Լեռնային Ղարաբաղը անկախություն էր ստանալու։ Ռուսները մեզ շնորհելու են անկախություն, արևմուտքը Նիկոլ Փաշինյանին խափել է, եւ այլն, եւ այլն։ Ասում եմ, եղբայր, 2020 թվականի դեկտեմբերին, դեկտեմբերի 20-ին-21-ին Պրագայի հանդիպում չի եղել, ոչ էլ Փաշինյանը Բրյուսել էր մեկնում արևմտյան հարթակներ բանակցությունների։ Մեկ ամիս առաջ
ստորագրված զինադադարի համաձայնագիրը կոպտորեն խախտվել է։ Ռուսական խաղաղապահ ուժերի փոխհրամանատար գեներալ Վոլկովի ներկայությամբ ադրբեջանական զինուժը մտել է խցաբերդ եւ հին թաղեր եւ 80 հայ զինվորականի գերի տարել։ Իրենց աչքի առաջ ադրբեջանցիները նկարահանել են չէ՞ դադրերը։ Տարածված է, բոլորը տեսել են։ Ինչու՞ չփայեցին։ Չէ՞ որ զինադադարի համաձայնագրում գրված է, որ զորքերը կանգնեն առնում այնտեղ, որտեղ կան։ Կներեք, այդ հրադադարի համաձայնագրից հետո հայտարարությունից Պուտինը 1-2 ամիս հետո ասում է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է ըստ միջազգային նորմերի։ Դա մի կողմ թողնենք։ Այսինքն դեռ Պրահա եւ այլն չկար, էլի։ Մի ամիս էր անցել ընդհանրապես նոյեմբերին։ Գիտեք, ցինիզմի սահմանակից է։ Ցինիզմից է մի քիչ այն կողմ։ Ունենալ միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի 4 բանաձև քոթիկունքին ունենալ եւ ասել, որ Հայաստանը երբեք չի ճանաչել Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս։ Սա ես չգիտեմ ինչի հետ կարելի է համեմատել։ Եթե չի ճանաչել Ադրբեջանի մաս, ինչու՞ չի ճանաչել իր մաս։ Եղբայր 95 թվականը հասկացանք։ Լևոն Տեր-Պետրոսյանն էր ազգադավ էր, ջուդամասոնական էր, ՀՀՇ-յական էր, սահմանադրության մեջ չգրեց։ Լևոն Տեր-Պետրոսյանից հետո մեկ սահմանադրություն Ռոբերտ Քոչարյանն է փոխել։ Մեկ սահմանադրություն Սերժ Սարգսյանն է փոխել։ Ով է որևէ մեկի ձեռքը բռնում, սահմանադրությամբ գրեին, որ Հայաստանը ունի ոչ թե 10, այլ 11 մարզ։ 11 մարզը Լեռնային Ղարաբաղ, 11-րդը Լեռնային Ղարաբաղն է Ստեփանակերտ կենտրոնով, ահա նրա վարչական սահմանները կորոշեն Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Դուք գիտեք, հանրային հերոստատեսության եթերում Արցախի ազատագրված տարածքերով քարտեզը կպցնել Հայաստանի եւ եղանակի տեսություն ասել, ու Արցախում օթի Ջերմասյանը քիշնի կնվազի կամ կբարձր, սա չի նշանակում, թե Հայաստան ճանաչել է Արցախը որպես իր մաս կամ իկնուրի պետություն։ Ավելին, 2016 թվականի քարոզա պատերազմից հետո Հայաստանը հայտարարել է նախագահի մակարդակով, հայտարարել է, որ հանձնարարում եմ կառավարությանը ձեռնամուխ լինել Լեռնային Ղարաբաղի հետ ռազմական փոխադարձ օգնության եւ անվտանգության մասին պայմանագրի մշակման աշխատանքներին։ Այդ պայմանագիրը մշակվել է, հրամշակվել է, նույնիսկ այդ պայմանագիրը ստորագրելու համար Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերի մասին օրենքում փոփոխություն է կատարվել, որ թույլ է տալիս Հայաստանին պայմանագիր ստորագրել նաև միջազգային չճանաչված սուբյեկտների հետ։ Բայց այդպես էլ այդ պայմանագիրը չի ստորագրել, ինչու ով չթողել որ ստորագրի։ Ինձ թվում է Փաշինյանը թույլ չի տվել։ 16 թվականի մասին է խոսքը։ Հա, իհարկե, եւ Դաշինքը գուցե պարլամենտում կամ Փաշինյանը այն ժամանակ, չգիտեմ, ՀԱԿ-ի պատգամավոր էր, թե անկախ պատգամավոր էր, մի խոսքով։ Երբ մարդկանց վրա մանիպուլատիվ ազդեցություն է գործում, Բագրատ Սրբազանի խոսքը թվում է իրոք մարգարեական խոսք։ Աուրան, մարդու աուրան տրամադրում է։ Հաճելի հոգևորական է, իրեն, չգիտեմ, արտարոց հայտարարություններ գրեթե թույլ չի տալիս, ինչքան որ կարողանում է, եւ սա կարող է նաեւ արցախցիների մոտ զերասած չորբի հույսի շող արտնասներ, բայց այ վաղը այդ մարդկանց ինչ պատասխան են տալու։ Ես վախենում եմ, գիտեք ինչից, նրանից, որ եւս մեկ անգամ հուսախաբվելուց արցախցին արդեն այստեղ էլ չի ապրելու, Հայաստանում էլ չի ապրելու։ Նա ընտրելու է այն երկիրը, որը Հայաստանին արտաքին քաղաքականություն է թելադրում, կամ որը այստեղ շարժում է գեներացնում։ Ուրիշ հասկացանք, հիմա եթե ինքը պետք է Երևանում լսի Կոնստանտին Զատուլինի խոսքը, կգնա կապրի Ռուսաստանում, 6 ամիս հետո կստանա Ռուսաստանի քաղաքացիություն եւ հաճույքով կլսի ոչ միայն Կոնստանտին Զատուլինին, այլեւ Սլուցկուն, չգիտեմ։ Հա, թեզերից մեկն էլ այն է, որ սա հակառուսական իշխանություն է Փաշինյանի, եւ Ռուսաստանը արցախցիներին մենակ թողեց Փաշինյանին պատժելու համար, այ եթե սրան հեռացնենք այս ազգադավ թուրքասերին, կգա ազգային իշխանություն եւ
Ռուսաստանը մեզ կօգնի վերադառնալ Արցախ։ Տրամաբանության օրենքներին եւ սոսկական մարդկային դատողությանը դա հակասում է։ Ռուսաստանը Փաշինյանին կարող էր պատժել արցախցիներին Արցախում պահելով եւ արցախցիների համար ավելի բարենպաստ միջավայր ստեղծելով, այսինքն Հայաստանը եթե տրամադրում էր տարեկան, ասենք 300 միլիոն դոլար անհատույց վարկ, Ռուսաստանը կարող էր տրամադրել 1 միլիարդ։ Ռուսաստանը կարող էր համատարած քաղաքացիություն շնորհել արցախցիներին, բոլորն էլ պատրաստ, բոլորն էլ պատրաստ։ Ես քայլերն եմ թվարկում, Ռուսաստանը կարող էր։ Այսօր խոսում է Ստեփանակերտում գլխավոր հիպատոսություն բացելու մասին, չէ՞։ Կարող էր առաջին իսկ օրն անել, նոյեմբերի 10-ին մտել է, խաղապազորքը մտել է, ստեղծում է նաև իր դիվանագիտական ներկայացությունը, ավելացնում է ոչ թե զորակազմը, այլ փրկարար ծառայությունը, ձեռնամուխ է լինում ինֆրաստրուկտուրայի լրիվ փոփոխությանը, արդեն այնտեղ Ղարաբաղ Տելեկոմը, չգիտենք, անհայտ ցակման բջջային օպերատոր է, ինքը դնում է ռուսական բջջային օպերատոր, իրականացնում է բանկային ագրեսիա, բացում է բանկերի բաժանմունքները եւ այլ քայլեր, որոնք Լեռնային Ղարաբաղը տնտեսապես եւ այլ սոցիալապես եւ այլ նեւալ կկտրեին Հայաստանից։ Այսինքն այ դու գործ ունեք Հայաստանի հետ, այնտեղ արեմտամետ Նիկոլ Փաշինյանն է, բայց դուք ռուսամետ, մեզ հետ կրված 18-րդ դարից միասնական ճակատում գտնված մարդիկ եք, բայց ձեզ շնորհում ենք այս արտոնությունները, որի դեպքում Փաշինյանին ոչինչ չէր մնա իրոք, քան Հայաստանում հանձնել իշխանությունը։ Այս դեպքում արդեն կբարձրանար ներքևից Հայաստանում, կբարձրանար ժողովրդական, իրոք ժողովրդական դիմադրություն, այսինքն մի իրավիճակ կստեղծվեր, երբ Սյունիքի մարզի բնակիչը կցանկանար ապրել Արցախում, օգտվել այն արտոնությունից, որ հարուստ Ռուսաստանն է տալիս։ Փող մեկին չեք տեսել, ռուսական կողմից մեկին չեք տեսել, մի քանի երեխաների մի քանի կոնֆետ խաղալիքներ տոնորերի, որ նման էր ծաղրի, ոչ թե ասենք այդ մարդիկ, այդ երեխաները դրա կարիք չունեին, այդ երեխաները ունեին ֆիզիկական ապահովության եւ իր հայրենիքում ապրելու երաշխիքների կարիք։ Եվ 9 ամիս շրջափակված մարդկանց վերմակներ էին ուղարկել։ Այո, ես դա ասել եմ, որ դա աղետի նշան է, դա նշանակում է, որ այդ մարդիկ հեռանալու են, որովհետեւ վերմակ չասենք, ռուսական ադեյալը։ Հա։ Ինչի համար են տալիս։ Իրենց ասած պրիվալի համար։ Ճամփի որ հոգնի, պարկի մի բան ունենա ծասկելու, էլի, սա է։ Այնպես որ մենք չենք կարող լինել հակառուսական։ Ոչ միայն մենք, այլև պոստխորհրդային տարածքի որևէ երկիր չի կարող լինել հակառուսական։ Ռուսաստանը կարող է լինել հակահայաստանյան, հակավրաստանյան, հակաղազախստանը, լավ, մենք վատն ենք, Նիկոլ Փաշինյանը վատն է։ Ինչ է պատահել, որ արդեն 10-րդ օրն է ռուսական մամուլը հեղեղված է հակաղազախստանյան հրապարակումներով։ Ժամանակին նույն արշավը տարվում էր բանը Ուկրաինայի Վրաստանի դեմ։ Վրաստանի դեմ, Ուկրաինայի, Մոլդովա։ Դե քիչ է նշանակում պետական դումայի փոխոսնակը հայտարարում է, որ չկա Ալմատի քաղաք։ Դա Ղազախական Վերնի ամրոցն է եւ դա ռուսական քաղաք է։ Ահա մեր դեպքում ասում են, դուք ընդհանրապես կյանքով մեզ եք պարտական, եթե Կոմս Պասկևիչը 1827 թվականի հոկտեմբերին Երևանի բերդը չգրավեր, ապա հայ ժողովուրդ չէր լինի։ Չեն ասում, թե հայ ժողովուրդը 4-րդ դարում, 5-րդ դարում պետությունը կորցնելուց մինչև Պասկևիչի Երևան գալը, Երևան հասնել, ինչպես է ապրել։ Ապրել է, ունեցել է իր ներքին ինքնավարությունը երբեմն, հայ եկեղեցին հոգևոր
իշխանություն է իրականացրել, ի վերջո այս ժողովուրդը, այս հողի վրա Աբրահամ Գրետացի հայոց կաթողիկոս է ունեցել կամ մյուսը, չգիտեմ, պատմական գրքի Ջամբրի հեղինակ կաթողիկոսը, Սիմեոն Երևանցի կաթողիկոսը ունեցել, այսպիսի հարցեր չի հետաքրքրում, ես չեմ ասում, թե դա Ռուսաստանի մեղքն է, դա իմպերիա է, իմպերիան այդպես է մտածում, նույն է մտածում արևմտյան իմպերիան, պարզապես խոսույթը… Եվ մեթոդներն են տարբեր… Խոսույթը եւ մեթոդներն են տարբեր, այո, մեկի հետ հնարավոր է աշխատել, մյուսի հետ պետք է փորձենք աշխատել, չպետք է մենք այսպես բաժանարար գիծ դնենք եւ ասենք, թե եթե Ռուսաստանը այսպես է, ապա մենք Ռուսաստանի հետ պետք է այնպես լինենք, մանավանդ որ իրենք այդպես չեն, այո, Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրով Վլադիմիր Պուտինը ոչ միայն հերագիր էր ուղարկել, այլև հերախոսազրույց էր ունեցել, խոսում են Ռուսաստանի հետ ապրանքաշրջանառությունը 7 միլիարդ դոլարի հասնելու, դա բարձր ցուցանիշ է Հայաստանի համար, որ երբեք չի եղել, ի վերջո այստեղ կա մի հանգամանք, ես պարտավորված եմ զգում ասել, որ այս իրավիճակում Ռուսաստանը չպետք է շահագրգռված լինի, որ իր անունից Հայաստանում քաղաքական պրոցեսներ ընթանան, որովհետև դա հսկայական առելի պատասխանատվություն է դնում իր վրա։ Ինքը չի ուղղորդում շատ դեպքում։ Գուցե ուղղորդում է, բայց այդ ուղղորդումը ես կարծում եմ ավելի շատ զոնդաժի իմաստ ունի։ Ո՞վ է, ինչ ներուժ ունի, արդյոք կարելի է այս մարդուն համարել հաջորդ, ի վերջո ոչ մի իշխանություն հավերժական չէ, վաղը Փաշինյանն էլ կարող է ընտրությունները տան ու տա եւ հեռանա կամ չգիտեմ հրաժարական տա։ Այսինքն զոնդաժը, որ արվում է, չի կարելի ասել, թե դա մի ուղղությամբ է միայն, ասենք Ռուսաստանն է միայն, դա բազմակող, ասենք նույնիսկ մեր ամիջական հարևանները կարող են ներգրավված լինել, այ օրինակ մենք անկեղծ լինենք, մենք որ կարող ենք հետաքրված այսօր Վրաստանի իրավիճակով, մեզ հետաքրքիր է, չէ՞, կրկնակի իրենց է հետաքրքիր, թե Հայաստանը ինչ է կատարում, վաղը իրենք Հայաստանի հետ ինչ հարաբերություններ ունեն, ում հետ են ունենում, այո, ինչպեսի Հայաստան, եւ այստեղ դժբախտությունը նա է, որ ընդդիմությունը երբեք այդ քննությունը չի բռնում, սկսած Հայաստանի փրկության շարժումից 21 թվականի հունվարից, բոլոր փողոցային շարժումները, հակապաշնյանական շարժումները հեղինակազրկել են հայ քաղաքական մտքի այլընտրանքը, եւ բյուրեղանում է, այսպես ձևավորվում է մի ընկալում, որ Փաշինյանի գաղափարախոսությունը ոչ թե Փաշինյան անձը, այլ այդ գաղափարախոսությունն է այսօր Հայաստանի հանրության քվինտեսենցիան, այսպես ասեմ, չկա այլընտրանք, չկա։ Պարոն Աթանասյան, ես որպես լրագրող փորձում եմ ուսումնասիրել, օրինակ նույն Փաշինյանի ասած Ալմատայի հռչակագիրը, հա, հիմք ընդունենք սահմանազատման, այսինքն սահմանայի ճանաչման եւ սահմանազատման համար 76 թվականի քարտեզ, սա ասում է Փաշինյանը, հիմա այստեղ է լիքը իհարկե հարցեր կա, ընթերություններ կարելի է հայտնաբերել, եւ լսում ենք դիվանագետներին, որոնք հայտ են ներկայացնում, որոնք Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի հանձնարարությամբ այլընտրանքային ծրագիրը ներկայացնում, նշում են Ապորինի Ալմաթիի հռչակագիրը հիմք ընդունել, քանի որ դրա տակ չկա քարտեզ, այնքան տարբեր բաներ եմ լսել այս ընթացքում, մեկը որ զինվորը որտեղ կարող է կանգնել, դա է մեր սահմանը, մյուսը որ հրադադարի գծով են կանում սահմանազատումը, մյուսը որ 88 թվի քարտեզով 26 թվ, այսինքն այնքան մտքեր են հնչել, եւ հիմա ինձ համար հետևյալ հարցն է առաջ գալիս, այո, մենք մեր իշխանությունը պետք է հարցնենք, սա իդեպ միակողմանի պրոցես է, թե մենք մեր տարածները պետք է ստանք, դա օբյեկտիվ հարց է, մենք չենք կարող չունենալ այդ մտահոգություն, բայց պրոցեսի իրավական կողմի ենք որ փորձում ենք անդրադառնալ, եթե Ալմաթին եւ 76 թվի քարտեզը չեն, ապա ի՞նչն է, այստեղ այնքան տարբերակներ են գալիս, այն ով է ուզում դառնալ միլիոնատերի պես, բայց ճիշտ տարբերակը ոչ մեկի վրա կանոր լույսը չի վառվում, այ ի՞նչ եք մտածում, որովհետև մարդիկ սույն ռոպեական
կոնյուկտուրային դիվիդենդը բարձր են գնահատում, բարձր են ցուցադրում, քան իրականությունը, փաստը, իրողությունը։ Ինչու, այ դա ինչու է, ինչի՞ս է դա։ Քաղաքական նպատակի, հիմա մարդիկ ասում են, Հայաստան կարող է լինել ոչ թե 29800 քառակուսի կիլոմետր, այլ 31200։ Այո։ Մարդիկ ասում են 34300, չգիտեմ, մեկն է կարող ասել 40000 կիլոմետր է։ Չէ՞, կոնյուկտուրա, ուղղակի կոնյուկտուրա։ Ուղղակի չեն ասում, ում հաշվին է դա։ Որովհետև, չէ, նայեք։ Ո՞նց է մեծանալու Հայաստան պետության հաշվին։ Այս պահին ավելի հետաքրքիր է process-ներին իրազեկ լինել։ Այնչու 2011 թվականին Հայաստանը եւ Ադրբեջանը գրեթե սինխրոն ընդունում են վարչատարածքային բաժանման մասին օրենք։ Ինչու՞։ Ինչու է դուք վարչատարածքային բաժանման մասին օրենքում գրում, որ Հայաստանի, ասենք, արևելյան սահմանը սոտքն է։ Տեղորոշում կոնկրետ, հա։ Այո, ասում եմ, սոտք համայնքի վարչական սահմանները այս կետից այս կետ, այս կետից այս կետ, այն կետից այն կետ են։ Դե գրեիք, եղբայր, գրեիք, որ սոտք համայնքի մեջ է մտնում նաև Քերբաջարի շրջանի Բաղլուփայա գյուղ։ Նույն Ադրբեջանը չի գրել, որ Քերբաջարի շրջանի տարածքի մեջ է մտնում սոտք գյուղը։ Ավարտվել է այնտեղ, որտեղ եղել է խորհրդային Ադրբեջանը։ Այդ պահին 2011 թվականը հիշեցում եք, ինչի՞ է։ Որտեղ 2011 թվականին կողմերը գնում էին Կազան։ Կամ գնացել էին արդեն։ Նախապատրաստություն էր Կազանի դա։ Իհարկե, իհարկե։ Դուք իրավական հիմքեր եք ստեղծում, Նիկոլ Փաշինյանի ասած չլինի, կադաստրի թուղթ եք ստեղծում։ Սա է խորհրդային Ադրբեջանի Հանրապետությունը, սա է Հայաստանի Հանրապետությունը, այստեղ Լեռնային Ղարաբաղի մասին խոս չկա, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանը իր վարչատարածքային բաժանմամբ բաժանել է 2 թե 3 շրջանի, չգիտեմ։ Պահը, ինչու բաց է թողնվել 2011 թվականի պահը։ Իղբար, եթե մենք գնում ենք քաղաքակարգավորման, ապա Ադրբեջանին պետք է առաջարկել։ Մեկեք սահմանները ճշտենք։ Այ վարչատարածքային բաժանման մասին օրենքը ընդունել ենք։ Ալմաթի հռչակագիրը կա։ Մենք միավորված ազգերի կազմակերպության խարտիան ընդունել ենք, որպես նախկին միութենական հանրապետություն, որ անկախություն է ձեռք բերել։ Եկեք սահմանները ճշտենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Պետական սահմանը ճշտենք, Լաչինի միջանցքը ճշտենք, Լաչինի միջանցքի պարամետրերը ճշտենք, այս հիման վրա անցնենք զորքերի յետքաշման եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշարկման բանակցություններ։ Չի արվել։ Անցել է, անցած եւեւան։ Հիմա ասում են Ալմաթի հրճակագիրը ապօրինի է դրանով սահմանազատում անել, այսինքն դա հիմք ընդունել է, որովհետեւ տակը չկա քարտեզ։ Այսինքն տակը ի՞նչ քարտեզ պետք է լիներ։ Այն դա երկող պայմանագիր չէ։ Հրճակագիրի տակ պետք է լիներ քարտեզ։ Հրկայելի սովետական միջան քարտեզ։ Ասում է գոյություն ունեցող սահմանների անխախտելիությունը։ Դա սովետական միության այդ պայմանությամբ քարտեզն է կամ Գենշտաբի գլխավոր շտաբի 76 թվականի։ Ուտի ասած քարտեզ է։ 76 թվականի քարտեզն է, որով ընդունում է, որ գիտեք, այստեղ մարդիկ իրենց իրավագետի, չգիտեմ, ինչ որ աուրա են վերագրում, բան։ Անցյալ անգամ ես մեկի հետ վիճում էի Facebook-ում հետաքրքիր բաներ։ Ես ասացի, որ դուք ուշադրություն դարձում եք, որ Արմաթիի հրճակագրում պետությունները ոչ թե միմյանց անկախությունն են ճանաչում, այլ ինքնիշխանությունը։ Ինքնիշխանություն։ Անկախությունը նրանք անկախ են եղել նաև խորհրդային սահմանադրությամբ։ Խորհրդային սահմանադրությունը գրում է, որ միութենական հանրապետություն անկախ պետություն է։ Ունի իր սահմանադրությունը, ունի իր գերբը, դրոշը, իր օրենսդրությունը, միայն միութենական կառավարությունը պատվիրակում է արտաքին քաղաքականություն, այն էլ ոչ լրիվությամբ, պաշտպանություն եւ բան, ֆինանսներ։ Մյուս բոլոր հարցերում միութենական հանրապետությունը անկախ պետություն է եղել։ Ալմատին գրում է, որ մենք իրար ճանաչում ենք որպես ինքնիշխան պետություններ։ Ինքնիշխան պետությունը այլ է, անկախ պետությունը այլ է։ Դու կարող ես լինել անկախ պետություն, բայց լինել ինչ որ թաթարս վերազգային
Վերազգային գազմագերության անդամ, հիմա Ֆրանսիան Եվրամիության անդամ է, Ֆրանսիան սուվերեն պետություն է, բայց կաշկանդված է Եվրամիության ընդհանուր քաղաքականությամբ, չէ՞։ Ալմաաթին խոսում է ինքնիշխանության մասին։ Ինքնիշխան նշանակում է, որ սահմանը քոնն է։ Քոնն է։ Դրա համար, երբ Հայաստանի վարչապետն ասում է, մենք ոչ թե սահման ենք ստեղծում, այլ վերարտադրում ենք, թղթի վրա վերարտադրում ենք, օրինականացնում ենք, այն ինչ որ գոյություն են ունեցել Խորհրդային Հայաստանի եւ Խորհրդային Ադրբեջանի միջեւ։ Դաշնակցականներն ասում են օրենքում ցույց տուր վերարտադրել բառը։ Ինչ որ օրենք։ Սահմանազատման հետ կապված, որ ասում են վերարտադրել։ Սահմանազատման մասին օրենք չկա։ Կա օրենք պետական սահմանի մասին։ Կա օրենք պետական սահմանի մասին։ Չկա վերարտադրել բառը օրենքում, ասում են։ Ուրեմն անօրինական է։ Բայց այդ վերարտադրելը Փաշինյանը օրենքում գրում է, պայմանագրում գրում է։ Փաստաթուղթը կբերեն ազգային ժողով։ Ինչ որ նախապատրաստում է, որ հունիսի կեսերին պետք է ստորագրվեն, չէ՞, սահմանազատման հանձնաժողովների, ի վերջո այդ աշխատակարգը, սկզբունքները պետք է հստակեցվեն եւ ներկայացվեն պարլամենտական վավերացման։ Այս ժամանակ կտեսնենք։ Եվ ինչու դա ասվում է փողոցում։ Ինչու դա ասվում է փողոցում, եթե ազգային ժողովի ընդդիմությունը բոլոր հնարավորություններ ունի դիմելու սահմանադրական դատարան։ Եվ օրինակ ասենք հարց։ Տավուշում, Տավուշ Ղազախ հատվածում տեղի ունեցել սահմանազատում, թե միակողմանի զիջում։ Դու սահմանադրական դատարանը Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքների հիման վրա հարցը քննար եւ տա պատասխան։ Հիմա լեքսիկայը մտել Տավուշի 4 գյուղերը հանձնեցին։ Դե լավ, վաղը կարող ենք ասել, չգիտեմ, բանի Սոտքի եւ Քերբաջարի էսի գյուղի մի հատվածում մի ձորակ Հայաստանի սուվերեն տարածքից անցել է Ադրբեջանին։ Եվ վերջի վերջո ոչ մեկի համար, ես կարծում եմ, ցանկալի չէ նման մթնոլորտում, նման ճնշվածության պայմաններում գնալ եւ բանակցել այնպիսի նուրբ հարցեր, որոնք ժամանակին պետք է բանակցվեին, երբ Հայաստանը ուժեղ է եղել, երբ Հայաստանը ունեցել է կրվաններ, տարածք, Արցախում ապրող ժողովուրդ, Արցախում գործող իշխանություն, ասենք բոլորը գործոններ են, չէ՞։ Դու քայլ առ քայլ վերացնում ես այդ գործոնները, չէ՞։ Անցյալ տարի Իլհամ Ալիևը Լաչինում հայտարարեց, որ նույնիսկ ոչ թե Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի համար գեր խնդիր է եղել Լաչինի միջազգի փակումը, այսինքն ֆիզիկական աշխարհագրական կապը Հայաստանի հետ կտրել։ Քայլ առ քայլ զիջել, քայլ առ քայլ կորցնել, ոչինչ չանել եւ վերջում ասել, որ Նիկոլ Փաշինյանը գնաց Պրագա ստորագրեց եւ Ռուսաստանն ասեց, թե ես այլևս չեմ կարող ոչինչ անել, ես չեմ կարող Ադրբեջանի դեմ պատերազմել։ Միջդեռ այլ ասեմ, վերջացնեմ, բավական երկար խոսեց։ 2020 թվականի նոյեմբերին ես Լեռնային Ղարաբաղում ասել եմ, որ չի կարելի նոյեմբերի 10-ի փաստաթուղթը ընկալել որպես պարտություն։ Այս ահեղ պատերազմից, այդ ապոկալիպտիկ պատերազմից նման ելքով դա չարիքներից փոքրագույնն է, որը մեկ պետք է օգտագործեք։ Ինչպես ես նաև մամուլում եմ գրել, ասել եմ հարց, որն է Լաչինի միջազգը, ով գիտի, ով է GPS-ով, գոնե GPS-ով տեղագրել Լաչինի միջանցքը, որ ահա Լաչինի միջանցքի 5 կիլոմետր երկարությունը, լայնությունը սկսում է Ա կետից, ավարտում է Բ կետում, երկարության 40-ի կիլոմետրը սկսում է Զ կետից եւ ավարտում է Քյ կետում։ Չկա, նման բան չկա։ Երկրորդ հարցը ասել եմ, այնտեղ գրված է, որ գոյություն ունի շփման գիծ։ Շփման գիծ, ասես Ղարաբաղը ադրբեջանական զորքերի միջև շփման գիծ։ Դուք հստակեցրել եք այդ քարտեզը։ Դա քարտեզագրված է արդյոք շփման գիծը։ Այդ գիծը անցնում է, ասենք, մեր գյուղից 2-3 կիլոմետր դեպի արևելք, Աղդամի շրջանի ուղղությամբ։
Այստեղ կանգնած է հայ զինվորը, բայց հայ զինվորը այստեղ կանգնած է լեգիտիմ, թե ճանաչվելու է ապօրինի վաղը, ինչպես սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը հայտարարեց, որ այդտեղ ապօրինի կազմավորումներ են, ահաբեկչական խմբավորումներ են, ահա սկզբից ասեց ահաբեկչական կազմավորումներ են, բայց սեպտեմբերի 20-ին պարտադրեց, որ Ղարաբաղյան կողմը ստորագրի, որ դուրս է բերվում հայկական բանակի մնացորդները։ Գոնե միջև էր սպնդեին, որ այստեղ գոյություն Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակ, որի հետ դու 94 թվականի մայիսին հրադադարի համաձայնագիր ես ստորագրել։ Դա քոհոր ստորագրությունն է։ Ոչ մի Մամեդ Ռաֆի Մամեդով, պաշտպանության նախարար, առանց Էդար Ալիևի թույլտվության փաստաթուղթ չէ ստորագրել։ Դեպետության կողմից է։ Այո, դա Էդար Ալիևի ստորագրությունն է, այո։ Սա քոհոր ստորագրությունն է, եւ այս բանակը, եթե այսօր պարտվել է, դա չի նշանակում, թե նա ապօրինի է, կամ այստեղ Հայաստանի բանակն է։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Աթանասյան։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք Վահրամ Աթանասյանին։